Ուրեմն մենք ինչպես ամեն տարի մեր մասնակիցները տարբեր մարզեր են գնում։ Մարզերի վիճակը ըստ մեր գնահատմամբ շատ վատ վիճակում է գտնվում։ Ուրեմն մի քիչ ավելի ակտիվ վիճակ էր Ծաղկաձորում, Ջերմուկում, չէ, Ծաղկաձորից հետո Դիլիջանում, հետո նոր Ջերմուկում, Հանքավան, Աղվերան, այդտեղ մի քիչ շարժ կար, հատկապես ամառվա այդ տապին։ Մարդիկ բանը ապարիկ էին վերցնում և պարտքով էին վերցնում և շատ ծանր վիճակի մեջ էին հայտնվել, և ամենակարևորը այն մասան, որ այդ կարելի ասել ազգաբնակության, չգիտեմ տոկոս ասեմ թե չէ, մեծ տոկոսը, որ այդ վիճակում է գտնում, նրանք գնում են միայն ամենաանհրաժեշտ բաները։ Եղանք շատ արտադրամասերում, մարզերում, պետք է ասեմ, որ ավելի վատ վիճակ էր, քան այստեղի արտադրամասերը, քանի որ իրանք սպառման ծավալներ չունեին։ Այսինքն, ես մի բան եմ ուզում ձեզ ասեմ, որ այսօր կա սպառողի դեֆիցիտ։ Հատկապես իմիջայլոց բոլոր արտադրողներն էլ բողոքում էին, որ հունվարի 1-ի ծեսքում շատ ավելի ծանր վիճակում են գտնվում, որովհետև չեն կարողանում արտահանել իրենց ապրանքները։ Օրինակ մենք Մեղրիում, Ագարակում բանում հանդիպեցինք, այնտեղ չիրբան էին պատրաստում, որ միշտ արտահանում են արտերկիր, հիմա ասում են կապված դոկումենտացիայի բանի հետ, կանգնելա, չենք կարողանում առաջ շարժվել։ Մենք ասում ենք, որ դա համարվում է անհայտ ցագում ունեցող, այդպես ենք մենք կոչում, որովհետև եթե վաճառողին կամ արտադրողին հայտնի է որ ընկերությանը, բայց մեր սպառողներին հայտնի չէ, չի գրված գնապիտակի վրա, այսինչ ընկերությանած, այսինչ տեսակի ալուրից և խոնավություն այսքան աղի զանգված եք, որոշ նվազագույն պահանջներ պետք է նշվի վաճարքի, միայն գինն է նշվում, ուրիշ բան չէ, հացին ամբողջովին, հացագուլկեղին մասամբ, ալրային հրուշակեղին մասամբ, թերմակ նշված, դա ցավոտ հարց է, պետք է հաճախ խնդրենք, որ դուք էլ այդ հարցը բարձրացնեք և ինքներդ անձամբ մտնեք մի խանութ, նայեք տորթը, թխպասները և ասեք ինչու՞ սա մատ նշված չէ, պաճառաբանություն հենց նոր բերեցին, չեն կասել, չի անցնում։ Ինչ մնում է, ես ավելի շատ, մենք ամբողջ տարվա ընթացքում ստացանք սուպերմարկետներից դժգոհություններ, այսինքն այն մարկետները, ովքեր կասայում ունեն հատուկ ապարատ, որով անց են կասնում իրենց գնված ապրանքները, ձուն են տեղ դրված է 900 դրամ, մի անգամից անցակացնում կասային գրում է 950 դրամ, ու մեկ-մեկ վերցրեցի այստենց, ինչ վերցելու, ասենք ձու, պաղ-պաղակ, երշիկ, ներփ-երշիկ, տարբեր բաներ, որ այսպես ծրված էր, սմետա, հտվասեր, և այլ, մեկ-մեկ վերցրեցի այս ձևի, և համարյա տարբերությունը եղավ 560 դրամ։ Հիմա ես ինչ եմ խնդրում մեր բոլոր սպառողներին, խնդրում եմ աչալուրջ դիմել, իրենք ոչինչ թող մի փոքր նեղություն քաշեն, եթե շատ են կատարում գնում, կամ եթե ինչ-որ մի բան են վերցնում, գոնե գինը նայեն, իրանց մոտ ուղեղում կամ թղթի վրա ֆիքսեն, ուրեմն մոտավորապես մենք հաշվարկեցինք, նայած ինչքան ապրանք է գնում, 180-200-ից մինչև 500 կարող են 100,000 ապրանք գնողների մոտ ավելի շատ են։ Ի գիտություն մեր սպառողներին, իմացեք, որ սուպերմարկետներում այդպիսի օիններ են խաղում, խնդրում եմ հաշվարկեք ձեր գնած ապրանքը, ձեր հենց հեռախոսի կարկուլատրի մեջ, տեսեք ինչ գները, գները գրեք, գումարեք, եկեք, եթե ձևի չլի, տարեք մեկ-մեկ ցույց տվեք։ Զանգեցին, բա մենք դուխի ենք վերցրել, կես ժամ չի անցել, տանում ենք, որ փոխենք, չեն վերցնում, պատշաճ որակի ապրանք է, 14 օրվա ընթացքում դու կարող ես հետ դարձնել, իսկ ոչ պատշաճը, որը նորմալ չի, ցանկացած ժամանակ կարող ես հետ տալ, բավականաչափ, ուղղակի իրենք ինչ են ասում, մենք ունենք ներքին կանոնակարգ, ներքին կանոնակարգը օրենքից վեր չէ, օրենքը և կառավարության որոշումը ամեն ինչից վեր է,
որ ասեն ներքին կանոնակարգով այս ձևը, խնդրում եմ դրան ուշադրություն չդարձնել։